Հոկտեմբերի 10-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով երրորդ այցով Հայաստան ժամանեց Անտիոքի եւ համայն Արևելքի նորընտիր պատրիարք նորին սրբություն Մոր Իգնատիուս Եփրեմ II-ը։ Գահակալությունից հետո հովապետական առաջին այցը Ասորի ուղափար եկեղեցու հոգևոր պետը դեպի Հայաստան է կատարել։ Մայրաթոր Սուրբեջ միացնում քույր եկեղեցիների հովապետերը հրաշափար շարականի երգեցողությամբ թափորով առաջնորդվեցին Մայր տաճար, ուր իջման Սուրբ Սեղանի առջև կատարվեց միասնական գոհաբանական աղոթք։ Աղոթքից հետո Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետը բարի գալստյան խոսքով դիմեց Անտիոքի և համայն Արևելքի պատրիարքին ու նրա պատվիրակությանը և նշեց, որ նորընտիր գահակալի այցը քուր եկեղեցի հաստատումն է այն կապի, որ գոյություն ունի երկու եկեղեցիների և ժողովուրդների միջև։ Ասորի ուղափար եկեղեցու հոգևոր պետն իր հերթին շնորհակալություն հայտնեց նորին սրբությանը ջերմ ընդունելության համար և նշեց, որ Սիրիայում և մերձավոր Արևելքում տիրող այս խառը ժամանակներում հոգևոր առաջնորդների պարտականությունն է հույսն է շնչել իրենց համայնքներին և մշտապես աղոթել նրանց համար։ Հոկտեմբերի 11-ի առավոտյան ամենայն հայոց կաթողիկոսն ու Անտիոքի և համայն Արևելքի պատրիարքն այցելեցին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ծաղիկներ դրեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնուհետև հայ և ասորի եկեղեցու գահակալները Դիլիջանում մասնակցեցին UWC Դիլիջան քոլեջի բացման արարողությանը, օրհնության կարգ կատարվեց։ Արարողությանը ներկա էին նախագահ Սերժ Սարգսյանը, Լեռնային Ղարաբաղի և Սերբիայի նախագահներ Բակո Սահակյանն ու Տոմիսլավ Նիկոլիչը, շուրջ 1000 պատվավոր հյուրեր։ UWC Դիլիջան քոլեջն աշխարհի միացյալ քոլեջներ կրթական ցանցի առաջին միջազգային դպրոցն է Արևելյան Եվրոպայում և ԱՊՀ տարածքում։ Այս բացառիկ նախագծի իրականացման նոժանդակել են ավելի քան 200 դոնոր տարբեր երկրներից։ Աշխարհի միացյալ քոլեջներ շարժումը հիմնվել է 1962 թվականին Մեծ Բրիտանիայում։ Ներկայումս ցանցն ունի 14 դպրոց և քոլեջ աշխարհի 5 երկրամասերում։ Դրանցից է նաև Հայաստանում UWC Դիլիջան քոլեջը։ Հիմնադիր գործընկերների խորհրդի նախագահը Ռուբեն Վարդանյանն է։ Գործընկերների թվում են նրա կինը Վերոնիկա Զոնաբենդը, Նուբար և Աննա Աֆեյանները, Վլադիմիր և Աննա Ավետիսյանները, Գագիկ Ադիբեկյանը, Օլեկ Մկրտչյանը։ Ներկապահին այստեղ սովորում է 16-ից 17 տարեկան 96 աշակերտ աշխարհի մոտ 50 երկրից՝ Հայաստանից, Ռուսաստանից, Եվրոպայից ու Ասիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ավստրալիայից, անգամ Աֆրիկայից։ Առայժմ աշխատում է 25 ուսուցիչ։ Ուսուցումն անգլերեն է, իրականացվում է աշխարհի առաջատար համալսարանների կողմից ճանաչված միջազգային բակալավրիատի դիպլոմ ծրագրով։ Պարտադիր առարկաներից բացի քոլեջի սաները ինքնուրույն մշակելու և իրականացնելու են հանրօգուտ աշխատանքներ, մասնակցելու են երիտասարդական ակումբների միջոցառումներին, քաղաքաշինության ու հանրային զարգացման ոլորտների մի շարք նախաձեռնությունների։ Շենքը համալրված է դասավանդման համար անհրաժեշտ գերժամանակակից սարքավորումներով, ունի սպորտային բժշկական կենտրոններ, ֆուտբոլի դաշտ, վոլեյբոլի, բասկետբոլի, թենիսի խաղահրապարակներ, ուսանողական հանրակացարաններ և մի շարք այլ կառույցներ։ Հայոց հայրապետը բացման խոսքում կարևորեց կյանքի առաջընթացի և հասարակական բարեփոխման մեջ ուսման ու կրթության դերը և նշեց, որ այս դպրոցը միավորելով տարբեր ազգերի և ժողովուրդների աշակերտների նպաստելու է մարդկանց միջև խաղաղության ամրապնդմանն ու ազգամիջյան համագործակցության ընդլայնմանը։ Դիլիջանում բացվող այս դպրոցը, որ առաջին միակն է տարածաշրջանում, նույնպես տեղակայի բաց է աշխարհաքաղաքական այնպիսի գոտում, որի ամենաբնորոշ բնութագրերից մեկը փոխում խաղաղությունն է։ Մեր երկիրը, Հայաստանը և մեր ժողովուրդը մշտապես դրսևորել է իր հավատարմությունը խաղաղ համակեցության ու գործակցության համամարտկային արժեքներին։ Դրա համար, ինչպես անցյալին, այնպես էլ այսօր, հաջող վճարելով իրար յամ ու կյանքով, կրթությունը մեր ժողովրդի ավանդական առաջնահերթությունից է։ Բանկերն ու եկեղեցիները, որոնցով շրջապատված է Դիլիջանի միջազգային այս դպրոցը, մեր ժողովրդի համար մշտապես եղել են նաև օջախներ ուսման ու կրթության։ Հավատացած ենք, որ այս սրբավայրերի ճարակողորդությունը առավել արդյունավոր կլինի դարձնի դպրոցի առաքելությունը և առավել պտղաբեր ջանքերը դպրոցի հիմնադիրների, ուսուցիչների և աշակերտների։
Մենք ապրում ենք եւ սովորում ենք 24 ժամ նույն հարկի տակ, եւ ես արդեն հասցրել եմ ձեռք բերել ընկերներ, թեկուզ եւ տարբեր մշակույթներից են գալիս, բայց ամենակարևորն այն է, որ մենք միավորված ենք մի քանի եւ շատ կարևոր ծրագրերի շուրջ, դա լինել մարդկային, լինել բարի, լինել խաղաղ եւ տարածել խաղաղություն։ I've chosen Armenia because it's really good country. Եկել եմ Հայաստան, որովհետև իսկապես շատ լավ երկիր է։ Անկամ մի քիչ հայերեն խոսել գիտեմ արդեն։ Այս լեռների, այս բնության եւ այս մարդկանց շրջապատում իսկապես աննկարագրելի հաճելի է դառնում ուսանելը։ Եվ ին բոլոր սպասելիքները այս կար ժամանակահատվածում արդարացել են։ Միջազգային դպրոցի շինարարությունը տևել է 2 տարի, գիշերօթիկ է։ Դպրոցի բոլոր հովանավորները վստահ են, որ ուսումնական այս կենտրոնը կնպաստի նոր աշխատատեղերի բացմանը, ենթակառուցվածքների նորացմանը, ինչպես նաև Դիլիջան քաղաքի եւ ամբողջ տարածաշրջանի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Բացման արարողությունից հետո հայոց հայրապետն իր հյուրի հետ այցելեց Հաղարցնի վանական համալիր։ Ասորի եկեղեցու պատրիարքը նախկինում էլ է այցելել Հայաստան, բայց նշում է, որ յուրաքանչյուր այց հայ ժողովրդին ու հայոց մշակույթը բացահայտելու նոր առիթ է։ Արդեն այցելել ենք Ծիծեռնակաբերդի ուշահամալիր, աղոթել հայ եւ ասորի նահատակների հոգիների հանգստության համար։ Այս ամենը մեզ ստիպում է ոչ միայն անցյալի տխուր հիշողություններով լցվել, այլ նաեւ ստիպում է ընդունել, որ այսօր ավելի լավ չէ, քան 100 տարի առաջ, որ ցեղասպանությունները շարունակվում են, որ հավատացյալների կոտորածը շարունակվում է։ Ես սովորում եմ հայ ժողովրդից, որքան ուժեղ եք դուք։ Այսքան սպանություններ կոտորած է տեղի ունենում, սակայն միևնույն է, հնարավոր չէ սպանել մեր հոգին։ Կյանքն ավելի ուժեղ է, քան մահը, եւ ինչպես հայ ժողովուրդը հայկական եկեղեցին են հաղթահարել ցեղասպանությունը, այդ զոհվածների այրամբ նոր ուժ հավաքել, այնպես էլ Սիրիայի, Իրաքի, Մերձավոր Արևելքի տառապող ժողովուրդը կհաղթահարի այս ամենը։ Մեր երկիրը, մեր հավատը կզորանա։ Ես այստեղ ինձ իմ տանն եմ զգում, հատկապես ամենայն հայոց կաթողիկոսի ինտերակցիայամբ։ Մեր հարաբերությունները սկսվել են քրիստոնեության ընդունումից, եւ այդ հարաբերությունները միշտ շարունակվելու են, որովհետեւ մենք միևնույն հավատն ենք կիսում։ Այցելության հաջորդ վայրը Սևանի Վազգենյան դպրանոցն էր։ Այստեղ հյուրերին դիմավորեցին սաներն ու դասախոսները։ Դպրանոցի բակում պատրիարքը նաեւ խորհրդանշական մի եղևնի տնկեց։ Նորին սրբություն Մոր Իգնատիուս Եփրեմ II-ն այցելեց նաև Մայրաթորի Հովանու ներքո գործող Իզմիրյան բժշկական կենտրոն։ Հայոց հայրապետի հետ շրջեցին Բուժ հաստատությունում, ցանոթացան պայմաններին, կենտրոնի պատմությանն ու գործունեությանը։ Անտիոքի եւ համայն արևելքի նորընտիր պատրիարքի այցը կշարունակվի մինչև հոկտեմբերի 13-ը։ Մերի Հովսեփյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։